So yeah, I'm sure that the life Azerbaijanum pokhramasnutyuneri iravunknera paspanvatsen mer samhannadrutyan psti vstah em vor Azerbayjani Karabaghi shorchanum apror hayeri kyamk shat aveli lav e linelu kan okupatsiyai zaman a Hayerin bareketsutun khos tatsokh Ilham Aliyevi regavarats yergri pokhramasnutyunere mincher bolorovin al paymannerumen aprum Եվ լախի քրդաբնակ թղամաս Ադրբեջանում համառորեն անվանում են գնչուների թղամաս, թե վիրենք բնակիչներն իրենց քուրդ են համարում։ Նավթով ու գազով հարուստ Ադրբեջանի այս շրջանում ապրողները զրկված են կյանքի տարակ ամ պայմաններից՝ ջունեն հոսանք, գազ, կոյուղի, ասֆալտապատ փողոցներ։ Աղքատության պատճառով տասնյակ բազմամազավակ ընտանիքների վիճակի չեն իրենց երեխաներին դպրոց ուղարկել։ Անչափահասները կրթություն ստանալու փոխարեն իրենց ծնողների հետ օրվա հացի փող են vastակում հատկանությունանում կամ լավագույն դեպքում մետալ հավաքում վաճառելու հույսով։ Ճիմա տարևտան։ Եթե կառավարությունն իմ երեխաներին կոշի, սնունդ, հագուստա Կամ եթե ես գումար ստանամ, ես դուրս չեմ գա մուրացկանության։ Мен դիլեմա չխմարի։ Գุลտարի Մամեդովան դժվարությամբ է համաձայնել խոսել Ազատություն ռադիոկայանի Ադրբեջանական ծառայության հետ նրա խոսքերով ամեն անգամ, երբ իր խնդիրների մասին բարձրաձայնել է, կամ հայրենակիցներն ենց աղր ու ցանակի ընթարկել, կամ ոստիկանությունն է ճնշումներ բանեցրել Ալիևներ ինքնադատելու համար։ Ադրբեջանցի լրագրողը նշում է, որ ոչ միայն Մամեդովան, այլև նրա համանգի բազմաթիվ այլ ներկայացուիչներ հյաստափված վիրավորված են ադրբեջանի իշխանություններից իրենց անտեսելու արհամարելու պատճառով։ Նրանք միաժամանակ խոսում են իրենց նկատմամբ քտրական վերաբերմունքից կրթություն են ստացել ինչպես իրեն, այնպես էլ իրենց երեխաները, չունեն աշխատանք պետություն իրենցով չի հետ ակրկրվում։ Բողոքները թվարկելից բնակիչներից մեկը մատնացույց է անում Կիսախարհ Ոսենյակի պատին փակցված ադրբեջանական դրոշը, որ նախཔ་վայրից է գտել, երբ այնտեղ ուտելիք ադ� էր փտրում։ Bizim Azerbaycan. Azərbaycanlı Mahmendakan Mərasğin Haris çə ağpamanerum haçpıntrələ. İnçə linum yer dumuratskan es. Meranunu muratskan e. Ոлmaz elə şey. Nə ola ki biz dilənçi, adımız olub dilənçi. Burda yaşayıram, mintası qazım yox, işığım. Mən sans də qam apırım. Çunəm gaz, çunəm luis. İsrailə də çıxmışam. Kani ankaməm diməl işxananucunların. 20 manat, 10 manatən təvəl u janaparəl. Vochfoqçi el stugel hiç paimannəruməm apırım. Asəlam yekek tesək, voçmi paiman çunəm. Gaz çunəm, vararan çunəm, voçinch çunəm astots bacı. Mek sıratan nəm gişerun mek neratanə. Amən tər diməl patmeləm. Voçfoqçi çi çankan ինչ հավաքիсел։ Եվ այստեղ արդեն մեր գուների նevin-ն է։ Բոլոր անալի ուշակların բազմազավակ մայրերին ամենամսյա օկնություն է պետք, չեն տալիս։ Խորջ ժողովրդին չեն օկնում։ Երեխաներին դպրոցներում չեն ընդունում։ Երեխաները thapi-ը շրջիքեն դառնում։ Շատերը նույնիսկ զինվորական չեն կարողանում դառնալ, քանի որ գրել կարդալ չգիտեն։ Աս գային փոքր համասնություններին աջտանել է Ադրբեջանի կառավարության ոչ միայն սահմանադրական, այլև բազմաթիվ միջազգային կոնվենցիաներով ստանդզնած պարտավորությունն է, մասնավորապես เลզվի պաշտպանության եւ պահպանության մասին առանձին նախագահի հատուկ հرامանագիրը ստորագրված դեռևս 1992 թվականին։ Այդ փաստաթուղթը կառավարությունը պարտավորեցնում է զարգացնել էթնիկ խմբերի մայրենին՝ բդուղերեն լեզուն, սակայն Ադրբեջանում ոչ թա այդ հرامանագիրը, այլև เลզուն գրող փոքրաթիվ տարեցների շնորհիվ Ուելի պահպանվում, բայց ըստ մասնագետների այդ լեզուն արդեն իր յանքի վերջին տարիներն է ապրում։ Ադրբեջանում בודהղերենին տիրապետող անձանց թիվն ընդամենը 5000 է, իսկ 1994 թվականին արված մի ուսումնասիրության համաձայն՝ בודהղը նա դիլիմդի։ בודהղերենը իմ մայրենի լեզուն է, ես կարող եմ անգիր արտասանել։ Լավ հիշողություն ունեմ եւ իմ լեզուն պահպանել եմ ոչ էլ այսօր։ Միանտաշում մարտախլամի շեմ בודהղ դիննի։ 90-ը Ինտիզար Քարիմովան պատմում է։ Հարազատ เลзвоվ իր հատուկ ենթասակակիցների հետ եւ զավակների հետ շփվում ասում է, թորներն ու ծորները միայն որոշ բարեր են հասկանում խոսել, առավել եւս գրել չգիտեն։ Բուդուղեր են գրկեր չեն, տպագրվում massagetներ չեն պատրաստվում։ เลзва баնադիգոզել ហាջիևա, որ Ադրբեջանում այս เลзվի ուսումնասիրությամբ զբաղվում, փաստում է, որ բուդուղերենը շուտով կհայտնվի เลզուների կարմիր գրքում։ Կառավարությունը ջանքեր չի գործադրել այդ เลзվի անհետացումը թույլ չտալու համար գուտ դիլ իթմək üzrəդի այս լեզոնն անհետանում է գոյատևելու համար անհրաժեշտ է հասնել գրելուն այդևքն գուցե ապրի Մերկենի են yaşayan. Լեզվի խնդրից Ադրբեջանում միայն փոքրաթիվ этնիկ խմբերը չէ որ բողոքում են թալիշների համար դա բազմում խնդիրներից ընդհանրն է։ Բազմամշակութային Ադրբեջանում այդ փոքրամասնության նկատմամբ իշխանությունների բռնաճնշումների մասին տարիների վերբարձրաձայնում են ամենահեղինակավոր միջազգային կառույցները՝ Եվրոպայի խորհրդից մինչև Human Rights Watch, անկախ հաղորդները փաստում են, որ թալիշներն Ադրբեջանում բախվում են ինքնության պահպանման խնդիրների, անջատողականության անհিমն մեղադրանքների զրկված սեփական լեզվով գրթություն ստանալու հնարավորությունից Թալիշների անգամ թիվն է խնդրահարույց այդ երկրում 2009-ի մարտի ամարի տվյալներով 112000-ը ոչ դեռ որոշ մասնագետների համաձայն ներկայացուիչների ըստ Պնդման բայց թիվն իրանանու մոտ 10-ն անգամ ավել է Թալիշ լրագրող եւ իրավապաշտպան Ռահիմ Շալիևը ազատության հայկական ճարայության հետ զրույցում Պնդում է որ Ալիևի վարչակազմն ընդգծված քտրականություն է դրսևորում Թալիշների նկատմամբ նախ եւ առաջ փորձելով հասնել Թալիշների զุลմ Իր գործունեության պատճառով վիրավապահների հետապնդումից խուսափելու նպատակով Շալիևը արտագաղթել է Ադրբեջանից։ Նրա խոսքերով Ադրբեջանական իշխանությունը տարիների ընթացքում ճնշել է Թալիշների քաղաքական ակտիվությունը, բանդարկել համայնքի առաջնորդներին, ֆիզիկական հարձեր դար իրականացրել շատերին նկատմամբ, Թալիշանուն արգելել երկրում։ Ադրբեջանի հանրապետությունը պաշտոնապես հնարավորություն է տալիս դիพลոմատերում Թալիշեր են սովորել գործնականում նման բան չկա, դիพลոմատեր գնացեք կտեսնեք որ նման դասեր չկան։ Ադրբեջանում արկելված է թալիշ անունը, այսինքն թալիշ անունով կընկել քո երեխային։ Նույն արգելքը չկա օրինակ թուրքերի դեպքում։ Սա خطرականություն չէ։ Նման վերաբերմունքը Թալիշների դեպքում բացատրվում է նրանով, որ Թալիշներից վտանգ են զկում, որովհետև Թալիշները հայերից պես ունեն պատմություն, ունեցել են պետականություն, ունեն մշակույթ, ժողովուրդ, ինչը Ալիևի ռեժիմը սปառնալիքի համարում։ Ինչ-որ Ադրբեջանի առաջնորդը բարձր ամբիոներից իրաւունքներ եւ բարեկեցություն է խոստանում հայերին, հպարտանում բազմազգ Ադրբեջանում տիրող բարձր մակարդակի հանդուրժողականութունից, որով է հեղինակավոր կառույց այդ խոսքերը չի հաստատում։ Եվրախորհրդարանն ապնդում է, որ Ա տարում է ազգնի փոքրամասնությունների, լեզգիների, թալիշների, քրդերի իրավունքների պաշտպանության հարցով ստանձնած ապարտավորությունը Մակերասայական խտրականության վերացման կոմիտեն իր հերթին արձանագրում է Ադրբեջանում հայ ազգային կամ etnik ցախում ունեցող անձանց նկատмам ռասայական ատելություն են հրահրում եւ ռասիստական կարծրատիպեր տարածում այithվում պետական պաշտոնյաների կողմից Ընդհոմ դիպլոմատական դասագրքերի միջոցով այտարարքներն Ադրբեջանում չեն հետաքննվում դատապարտվում կամ ժվում էթնիկ փոկրամասնությունների խնդիրներով զբաղվող minority rights group internationally՝ Eva Postume, որ Ադրբեջանում փոկրամասնությունները՝ թանդիշները, լեզգիները, քրդերը ենթարկվում են խտրականության եւ սահմանափակումների։ Միջազգային իրավապաշտպան կառույցի գնահատման Բալիևի վարչակազմի ձեռնարկած Քայլերն Ադրբեջանում այդ պատկերը փոխելու ուղղությամբ անբավարար են։